Բարև ձեզ, եթերում Civilnet-ն է։ 3 Ռուսաստանում խորհրդարանական ընտրություններում 50% ձայների առավելությամբ հաղթեց Եդինայա Ռոսիա կուսակցությունը։ Փորձագետները կարծում են, որ տան ունենալով հաղթանակ, ունենալով 50% ձայների վստահություն, Եդինայա Ռոսիան պարտվեց ինքն իրեն, որովհետև 2007 թվականին խորհրդարանական ընտրությունների ժամանակ նույն կուսակցությունը ստացել էր քվեարկողների 64 և 30%-ը մոտավորապես։ Եվ այսօր ես իմ գործընկերներ Սիվիլիտասի լրագրող Թաթուլ Հակոբյանի և Օրակարգ թերթի գլխավոր խմբագիր Կարեն Հարությունյանի հետ խոսելու եմ Ռուսաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների մասին։ Թաթուլ, ձեր կարծիքով ինչով է պայմանավորված, որ այս տարի ընտրությունների ժամանակ կուսակցությունը Եդինայա Ռոսիա հավաքեց նշանակալիորեն քիչ ձայն, քան 2007 թվականներ։ Նախ միջև հարցի պատասխանել եմ, մեկ հետաքրքիր բան եմ ուզում ասել։ Սովորաբար, երբ որ ես հետևում եմ ընտրություններին, որևէ երկրի նախագահական կամ խորհրդարանական, նայում եմ, թե ասենք այն տարածներում, որտեղ, այսպես ասեմ, ժողովրդավարությունը շատ ավելի հետ է, քան կենտրոնական շրջաններում, ինչպիսի քվեարկություն է եղել։ Եվ ես հիշում եմ օրինակ 2008 թվականին Սերժ Սարգսյանի օգտին Գորիսում 3 ընտրատարածներում քվեարկել էին 97%, 98% և 99%-ներ։ Ես այստեղ գալուց առաջ մտանայեցի թե Ռուսաստանում և ընտրեցի Չեչնյան։ Գիտեք, Չեչնյայում քանի տոկոս է ընտրել Եդինայա Ռոսիայի օգտին? 99.48%։ Այսինքն կոմունիստական ժամանակներից էլ ավելի բարձր տոկոս։ Սա ցուցիչն է այն բանի, թե ինչպես են Հայաստանի, Ռուսաստանի և այլ ավտորիտար հակումներով երկրներում ընտրությունները կատարվում։ Ինչ վերաբերում է արդյունքներին, ես կարծում եմ երկու հարթության մեջ մենք պիտի նայենք։ Եթե նայենք, որ կուսակցությունը ստացել է գրեթե 50%, դա իհարկե փայլուն արդյունք է, չէ՞, 50%։ Բայց եթե հաշվի առնենք, թե ինչ լծակներ ուներ Եդինայա Ռոսիան և ունի, կարող ենք ասել, որ նա, այո, մանավանդ դուք նշեցիք, 64% էր հավաքել նախորդ ընտրություններում, իհարկե հետընթաց կա։ Ես կարծում եմ, սա պայմանավորված է նրանով, որ Ռուսաստանում կյանքը վերջին տարիներին համեմատաբար, այսպես ասեմ, դժվարացել է, որտեղ ռուս ընտրողների համար ես այստեղ չեմ ուզում որևէ վիրավորական բան ասել, ռուսական հասարակությունը, այսպես ասեմ, ավանդականորեն չի հետ ժողովրդավարական արժեքների կարող չէ, հետևողը չէ, և նրան ավելի շատ հետաքրում են իր սոցիալական իր վիճակը ինչպես է ապրում, և հավանաբար կյանք այնտեղ հետընթաց է ապրել, գուցե դրանով էր պայմանավորված չակերտյալ ասեմ Եդինայա Ռոսիայի պարտությունը կամ ավելի վատ արդյունքը, քան էր երկու նախորդ ընտրություններում, այսպես կարող եմ։ Փորձագետների մի մասը կապում է դա տնտեսական ճգնաժամի հետ, Կարեն, դուք ինչ եք կարծում, ինչով էր դա պայմանավորված։ Այո, միանշանակ, եթե 2003 թվականին, երբ որ Եդինայա Ռոսիան, երբ որ Վլադիմիր Պուտինը եկավ երկրորդ անգամ ընտրվեց Ռուսաստանի նախագահ, նա մեծ ժողովրդականություն էր վայելում, որովհետև Ռուսաստանը նավթի միջազգային բումի պայմաններում ունենում էր բավական բարձր տնտեսական աճ, ինչը ապահովում էր իշխող կուսակցության և անձամբ Պուտինի վարկանիշի աճը։ 2007 թվականին դա արտահայտվեց խորհրդարանական ընտրությունների արդյունքում, սակայն 2008-2009 թվականների ճգնաժամը իսկապես լուրջ ազդեցություն ունեցավ Եդինայա Ռոսիայի և անձամբ Պուտինի վարկանիշի համար, և եթե Թաթուլը ասում է չակերտավոր պարտություն, նույնիսկ այդ պարտությունը կարելի առանց չակերտների համարել ձախողում, հաշվի առնելով, որ Եդինայա Ռոսիան չի հաղթահարել 50% ձայների քվենչի հավաքել, և հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ հսկայական վարչական ռեսուրս է օգտագործել դրան հասնելու համար, անգամ այնպիսի հեղինակավոր կայքեր, ինչպիսիք են Կոմերսանտը, Էխո Մոսկվին, Սլոնրուն հակերական հարձակման էին ենթարկվել և այլն, այսինքն աննախադեպ միջոցառումներ է իրականացվել իշխանությունը, որպեսզի հավաքի այդ 50% ձայնը, և առաջիկա խորհրդարանում Ռուսաստանի բնականաբար ավելի մրցակցային դաշտ է լինելու, ավելի մրցակցային քաղաքական միջավայր է լինելու, և եթե նախկինում Եդինայա Ռոսիան կարողանում էր ցանկացած օրենք ինքն իր ձայների մեծամասնությամբ անցկացնել, ապա հիմա ստիպված է լինելու գնալ համագործակցության մյուս կուսակցությունների հետ, և
հատկապես հետաքրքրականեր Սպրավետլիվ Ռոսիայի երրորդ տեղ զբաղեցնելը ընտրացակում, քանի որ գիտեք, որ Սպրավետլիվ Ռոսիան հանդես եկավ Եզինայ Ռոսիայի Պուտինի քննադատությամբ Սերգեյ Միրոնովը, որը արդյունքում հեռացվեց, պաշտոնազրկվեց Վերին Պալատի նախագահի պաշտոնից։ Շատ լավ, փորձագետները կարծում են, որ այս ընտրությունները խորհրդարանական ընտրությունները ապտակ էին Ռուսաստանի իշխանություններին, իշխանություններին, որում երկրորդ ապտակը հարավային Օսիայի ընտրություններից հետո, որովհետև Օսիայում Ռուսաստանի աջակցությունը վայելող թեկնածուն պարտություն կրեց։ Այ ինչ եք կարծում, Ռուսաստանը կգնա փոփոխությունների ճանապարհով, հաշվի առնելով այն, որ հանրությունը արդեն չի ընդունում այն, ինչը որ ներկայանում էր մինչ այդ հանրությանը, և ինչը լայն ընկալում էր ստանում հասարակության կողմից։ Ես կարծում եմ, քանի դեռ Ռուսաստանում իշխանության է Պուտինը, ապա այդ գիծը շարունակվելու է։ Իհարկե միանշանակ դժվար է ասել, թե ինչքան կշարունակվի, այսպես ասեմ, Պուտինյան այս հաղթարշավը, որովհետև միշտ դժվար է կանխատեսել ավտորիտար ռեժիմների փլուզումը երբ է գալու։ Եթե օրինակ կրկնեմ, ասենք, ուղիղ 1 տարի առաջ որևէ մեկն ասեր, որ կամ 2 տարի առաջ, երբ որ Սարկոզին ու Բերլուսկոնին սիրալիր ընդունում էին Քադաֆիին, որևէ մեկ եթե ասեր, որ այդ ռեժիմը տապալվելու է, բոլորը կծիծաղ էին, չէ՞, կամ Եգիպտոսում, որտեղ Մուբարակը դաժանաբար ճնշում էր և թույլ չէր տալիս իշխանության գա այն ուժին, որը արդեն գալիս է իշխանության մուսուլման մահմեդական եղբայրներին։ Այնպես որ շատ դժվար է ասել, թե նման կարգի ավտորիտար վարչակարգերը ինչքան կյանք կունենան։ Այդ հարցին ուղղակի ես պատասխան չունեմ։ Կարող եմ ասել, որ իհարկե իշխանությունները կփորձեն ամեն ինչ անել, որպեսզի առաջիկա նախագահական ընտրություններում ինչ որտեղ սրբագրեն այս պարտությունը խորհրդարանական ընտրությունների, և Պուտինը կփորձի բացարձակ առավելությամբ հաղթանակ տանել, բայց դրա համար իհարկե կօգտագործվեն վարչական բոլոր ռեսուրսները, որպեսզի որևէ կասկած չլինի, որ Պուտինը այն մարդն է, որը պիտի լինի Ռուսաստանում նախագահ։ Բայց ամեն դեպքում հարավային Օսիայում նրանց պարտությունը շատ հետաքրքրական էր։ Դուք նշեցիք երկրորդ, ես կարծում եմ սա երրորդ դեպքն է, որտեղ 2004 թվականին նույն սցենարն էր գրեթե եղել Աբխազիայում, երբ որ Բաղապշի դեմ, հանգուցյալ Բաղապշի դեմ նույն արշավը սկսեց, բայց նա կարողացավ հաղթանակ ազ դուրս գալ։ Եվ ինչում է նաև այստեղ հեգնանքն ասեմ, ամոթն ասեմ, և Կրեմլի իշխանությունների, և նաև Օսերի, որոնք ավանդաբար համարում են, որ իրենք այսպես կանանց նկատմամբ ունեն յուրահատուկ վերաբերմունք, ամբողջ Կրեմլն ու վարչական ռեսուրսները օգտագործում են մի կնոջ դեմ, որը ընտրություններում կարողացել է հաղթել, և սա, չգիտեմ, քաղաքագիտական տերմիններով դժվարանում եմ արտահայտել, մարդը, տվյալ դեպքում կինը, ընտրություններում հաղթել է, թողեք, որպեսզի դառնա նախագահ։ Կարեն, իսկ Պուտինի փոփոխությունը, վերադարձը փոփոխությունը ներքաղաքական, ինչպես կարող են անդրադառնալ Հայաստանում տեղի ունեցող քաղաքական խմորումների վրա։ Շարունակելով Թաթուլին, ասեմ, որ պետք չէ ամեն ինչ վերցնել և զուգորդել Հայաստանի իրականության վրա, որովհետև նույնիսկ հարավային Օսիայի նման փոքր երկիրը, որ բնակչությունը 100 հազարի չափ է, որտեղ որ Ռուսաստանը հսկայական ազդեցություն ունի, որտեղ կարելի ասել կյանքի ցանկացած ոլորտ տնօրինում է Մոսկվան, և այդ երկրում Ռուսաստանը չի կարողանում անցկացնել իր հովանավորյալին, դժվար է պնդել և ասել, որ Ռուսաստանի ազդեցությունը հայաստանյան իրականության վրա մեծ է լինելու։ Ոչ, կարծում եմ, որ Հայաստանում իրականում լինելու է բավականին լուրջ մրցակցային պայքար, և եթե նույնիսկ ռուսաստանյան իրականությունը զուգորդելու լինենք, մենք ընդօրինակելու լինենք, ապա ներկայում Ռուսաստանում շատ ավելի մրցակցային քաղաքական միջավայր է ձևավորվում, գուցե այդ առումով այո, կնմանվի հայաստանյան իրականությունը, բայց որ վերցնենք, այսպես ասած, copy-paste անենք, ոչ։ Ես ուզում եմ մի բան ուղղակի այստեղ ավելացնեմ, ուրեմն հարավային Օսիայի պետական բյուջեի այդ փոքրիկ
երկրի, այսպես ասեմ, 97% ապահովում են ռուսական փողերով, այսինքն Ռուսաստանից եկած գումարներով, այսինքն Ռուսաստանը 97%-ով սուբսիդավորում է, ինչպես Հայաստան, ասենք, սուբսիդավորում է Ղարաբաղի բյուջեն 60%-ով, 97%-ով եւ նման պայմաններում տեղի են ունենում ընտրությունները եւ ընդդիմությունը հաղթում է, սա ինքնին իրոք շատ հետաքրքիր է։ Ես ուղղակի կուզեի հարցնել կան դասեր Ռուսաստանում տեղի ունեցած ընտրություններից, որը կարելի է վերցնել, որից կարելի է դաս քաղել մեր խորհրդարանական ընտրությունների ժամանակ, թե հաշվի առնենք այն, որ չնայած ունենալով հաղթանակ, այնուամենայնիվ բավական ստվերված էր հաղթանակը, որովհետև տեղի էին ունեցել ընտրալություններ, ընտրակեղծիքներ, դրանք լայնորեն լուսաբանվել էին, հասարակությունն էլ բավական զայրացած էր տեղի ունեցածով։ Հայաստանն ինչ-որ դասեր ունի քաղելու այդտեղից։ Նախքան դասերին անցնելը ես պիտի նշեմ հետևյալը։ Այլևս, ինչպես ամերիկացիներն են ասում, բաց գաղտնիք է, որ նախագահ Սարգսյանի վարչակարգի և Պուտինի միջև լավ հարաբերություններ չկան, կամ այսպես ասենք, հարաբերությունները սառ են։ Սրա մասին ամբողջ աշխարհը գիտի, անգախ նրանից, թե Հայաստանի պաշտոնական շրջանակներն ինչ են ասում, սա ինքնին լավ է այն իմաստով, որ Մոսկվայի իշխանությունները իշխող ռեժիմին չեն օժանդակի։ Սա ինքնին բավարար հիմք է, որպեսզի մենք ակնկալենք, որ Հայաստանը պայքարը լինելու է ներհայաստանյան։ Եվ նաև լավ կլինի, որ ինչպես Ռուսաստանում, Հայաստանում ևս այս քաղաքական մենաշնորհները ջարդվեն ի վերջո։ Ռուսաստանի ընտրությունները ցույց տվեցին, որ պետք չի լինել այնքան հուսահատ, ինչպես շատերն էին։ Եվ այս պարտությունը, եթե կրկին մենք համարենք պարտություն, կարող է նաև ինչ-որ տեղ, այսպես ասեմ, սթափության ինչ-որ մի կոչ լիներ այն պետություններին, որոնք այս կամ այն կերպ գտնվում են կամ այս կամ այն կերպ ընկալվում են ռուսական ազդեցության գոտում։ Դժբախտաբար կամ բարեբախտաբար Հայաստանը այդ ազդեցության տակ է, և ես կարծում եմ, որ սա լավ էր այն իմաստով, որ Ռուսաստանում, եթե թույլատրելի չէ չափից շատ կեղծիքներ անել, ապա Հայաստանում էլ գուցե չպիտի թույլ տրվեն այդքան կեղծիքներ, բայց կրկնում եմ, մեջբերելով կրկին հարավային Օսիայի դեպքը, ես կարծում եմ, որ խնդիրները Հայաստանի ներսում են, և եթե հայ ընտրողը գիտակից լինի և իրոք, որտեղ շատ դեպքերում ես նաև հայ ընտրողին եմ մեղավորում, որը 5 տարի բողոքում է իր թշվառ, իր դժբախտ կյանքից, հետո 3000 դրամով վազելով գնում է, ընտրում է հանրապետական կուսակցությանը, նժդեհականությանը 3000 դրամով, այդ դեպքում եւ ես իշխանություններին շատ քննադատելու բան չունեմ։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանից մենք ունենք դաս սովորելու այն առումով, որ մեր իշխանությունը պետք է հետևություն անի, թե ինչպես Պուտինի նման խարիզմատիկ առաջնորդը չկարողացավ տանել ակնկալվող հաղթանակը, և բնականաբար մենք չունենք, ամենայն դեպս իշխանությունը չունի Պուտինի նման խարիզմատիկ դեմքեր, և դա նաև առավելություն է մեզ համար, որ պետք է լուրջ հետևություններ անել և փորձել ինքնամաքրվել ներսից, իշխանությունը ինքը պետք է փորձի խաղի ճիշտ կանոններով խաղալ։ Բայց այսօր խաղում է, սկսել է մի խաղ, որը լրիվ հակառակն է այն ինչ որ ցանկանում էր, ասում էր Կարենը, այն ճնշումները, որ այսօր իրականացվում է և ժառանգության նկատմամբ, և հայ ազգային կոնգրեսին թողնում է մի կողմ, և ժառանգության նկատմամբ, և Բարգավաճ Հայաստանի նկատմամբ, տեղ չեն թողում մտածելու, որ Հայաստանի իշխանությունները պատրաստվում են առաջիկա ընտրությունները չկեղծել։ Ես դրանց առայժմ չեմ հավատում, բայց նաև տեսնելով այնպիսի ավելի ավտորիտար ռեժիմների, ինչպեսին Պուտինյան ռեժիմն է պարտությունը, ես հուսով եմ, որ Հայաստանում ի վերջո այս վարչակարգը ևս պարտություն կկրի։ Իմ համար նրա պարտությունը կլինի անգամ նա, եթե չկարողանա, ասենք, հաղթի ընտրություններում, ասենք, բայց հավաքի 20-25%։ Սա ես կհամարեմ Հայաստանի առողջացման, Հայաստանի ժողովրդավարական առողջացման գործընթացի սկիզբը։
Թաթուլ, կարող եք ասել, իսկ ինչի վրա է հույսը դրել իշխանությունը, եթե նույնիսկ Ռուսաստանի աջակցությունը այլևս չունի, Ռուսաստանը չի աջակցելու վարչակազմին, ինչի վրա է հույսը դրել, որ գնում են նման ճնշումների ճանապարհով? Շատ թանկ են այս ընտրությունները Հայաստանի խորհրդարանական, կարող ենք ասել ամենաթանկերից մեկն են Հայաստանի պատմության մեջ, որովհետև դրան հետևելու է նախագահական ընտրություններ և բնականաբար Սերժ Սարգսյանը ցանկանում է երկրորդ անգամ զբաղեցնել պաշտոնը Բաղրամյան 26-ում և բնականաբար նա պիտի անի ամեն ինչ, որպիսի ապահովի, ստեղծի այնպիսի խորհրդարան և այնպիսի հաղթանակ, որ որևէ մեկը մեկի մտքով անգամ չանցնի իշխանական շրջանակներից, որ նրան կարող է լինել այլընտրանք։ Սա է ամբողջ տրամաբարություն, այսինքն պետք է տանել ջախջախիչ հաղթանակ։ Սակայն, եթե մենք հաշվի ենք առնում վերջին 3 տարիներին Հայաստանում գրանցված տնտեսական անկումը, արտագաղթը, հաշվի ենք առնում, որ Հայաստանում բնակիչներից ամեն երրորդը աղքատ է, և այս պայմաններում, երբ որ իշխող վարչակարգը պատրաստվում է ջախջախիչ հաղթանակ տանել, սա ուղղակիորեն ծաղր ու ծանակ է այդ ժողովրդի հասցեին։ Նայք, օրերս Transparency International-ը հրապարակեց կոռուպցիայի ընկալման ինդեքսը, որտեղ որ ոչ թե կոռուպցիան էին չափում, այլ այն թե մարդիկ ինչպես են ընկալում կոռուպցիան։ Եթե մենք դա բերենք և համեմատենք հայաստանյան ընտրությունների հետ, ապա դեռ միջև ընտրությունների նկատմամբ արդեն բացասական հանրային ընկալում կա։ Նույնիսկ եթե ենթադրենք մի կուսակցության մի քանի անդամների մոտ միաժամանակ թմրանյութ են հայտնաբերում, նույնիսկ եթե դա ինչ-որ հետաքրքիր զուգադիպություն է և ճիշտ է, ապա դա միանշանակ ազդելու է ընտրությունների ճշմարտացիության հանրային ընկալման վրա։ Բնականաբար մենք որոշել միամիտ չենք, որ չտեսնենք այն, ինչ կատարվում է այդ ծորհայելիների մեջ, և իշխանությունը լուրջ խնդիր ունի, նույնիսկ եթե հաղթանակ տանի, նույնիսկ եթե շահի վստահության կվեն ժողովրդի, որպեսզի ընտրությունների նկատմամբ հանրային ընկալումը լինի դրական, իսկ դրա համար պետք է աշխատել արդեն հիմա, պետք է աշխատել դեռ շատ ավելի վաղ։ Իրական ընտրություններ կազմակերպելու և իրական իշխանություն ձևավորելու համար անհրաժեշտ են լուրջ բարեփոխումներ։ Այսքանը, շնորհակալություն Կարեն, շնորհակալություն Թաթուլ, շարունակեք հետևել Civilnet-ին. Thank you.